Մարգավաճ Հայաստան կուսակցության նախորդային կայացած քաղաքական խորհրդի նիստը շարունակում է մնալ հանրության ուշադրության կենտրոնում։ Հիշեցնենք, որ օրակարգի գլխավոր հարցը ձևավորված քաղաքական նոր իրավիճակում կուսակցության ուղենիշային մոտեցումների ու առաջիկա անելիքների նախանշումներ։ Ողջունելով թիմակիցներին, Գագիկ Ծառուկյանը տեղեկացնում է, որ պատրաստվում է հանդես գալ հարցազրույցով և ներկայացնել կուսակցության մոտեցումները ստեղծված իրավիճակի վերաբերյալ, սակայն մինչ այդ ցանկանում է լսել խմբակցության պատգամավորներին և քաղաքական խորհրդի անդամներին։ Քանի որ նշանակվել է նոր վարչապետ, կազմ ձևավորվել է նոր կառավարություն, եւ ոսեւ հանրությունը, ժողովուրդը, որը սպասելիք ունի լսելու մեզ, մեր մոտեցումները, մեր տեսակետները, եւ ձեր հանդիպումից հետո ես հեռուստաընկերությանը հարցազրույցեմ տալու։ Դրա համար ես ուզում եմ լսել ձեզ, ձեր մոտեցումները, ձեր տեսակետները, ըստ այն, որ իմ հարցազրույցը ես ձևակերպեմ։ Նիստի ընթացքում ելույթներ են ունենում խմբակցության պատգամավորներն ու քաղաքական խորհրդի ներկայացուցիչները։ Քննարկվում է նաև կառավարության ծրագրի վերաբերյալ ԲՀԿ-ի դիրքորոշման հարցը։ Համոզմունքը մեկն է, որևէ զիջում կուսակցության հեղինակության և արժանապատվության հաշվին բացառված է։ Այսօր բոլորը, ես ասեմ, իրենց կարծիքները պետք է արտահայտեն։ Այո, հիմա ասենք, թե ով ինչ ասում, վերջնական մեզ մոտ մեծամասնությունը ոնց ասեց, ամբողջ թիմն էլ մի մարդու պես պարտավոր է դա կատարել։ Դու ասում ես կառավարության, գիտեք ինչ, ես չեմ ուզում դեմ քվեարկեմ, ես չեմ ուզում նաև ձերնպահ մնամ, շատ հիմնավորված և արդարացված կլինի ասել կառավարության, որ մենք ձերնպահ ենք լինելու, ոչ թե ձերնպահ, չենք քվեարկելու, ուղղակի քեզ հնարավորություն տալու, որպեսզի դու գնաս աշխատես և մենք տեսնենք նաև քո այս ծրագրի մեջ դրածը կարողանու ես իրականացնել, թե չէ։ Կարող եմ ասել, որ բարեկամությունը դա քաղաքական կատեգորիա չի, ինչ որ ասենք բարեկամության պատճառով մարդիկ այսօր վերլուծություններ են անում, տեսակետ են ասում, և հիմնական մեզ մոտ անձերի խնդիր չի եղել։ Հիմնական խնդիրը մոտեցումը, տեսակետը, ու այսօր իրավիճակն է, երկրի տնտեսության և երկրի կարգավիճակը, ժողովրդի վիճակը, ապրելակերպը։ Ես գտնում եմ և քարակում եմ այն տեսակետը կա այս պահին դեռևս, որ պիտի ընդհանրապես չմասնակցել քվեարկությանը։ Բնականաբար դեմ ձեռնպահ ձևաչափը ընդունելի չի, մենք պիտի չմասնակցենք քվեարկությանը, բայց դա չի նշանակում, որ Բարգավաճ Հայաստանը չի գտնելու այն բանաձևը, որով ինքը մասնակցելու է պետականաշինության գործընթացին, մասնակցելու է և հարաբերվելու է կառավարության հետ։ Հիմա որ ծրագիրը բերեն, մենք չենք ասելու դա վատ ծրագիր է, մենք ասելու ենք ցույց տվեք այն երաշխիքները, որ դու կարող ես կատարել այդ ծրագիրը։ Հիմնական կա մի 4 կետ, որ այդ կետերը մինչև չփոխվեն, երբեք ու երբեք ոչ կարաբարը լավի, ոչ զարգանա, ոչ էլ ժողովրդի վիճակը այս վիճակից դուրս գա։ Այսօր ժողովրդի 99%-ը բանկի տոկոսների տակ է, եղած չեղած զալոգ դրած է, որը այդ խնդիրը պետք է առաջինը կարգավորվի։ Պետք է ներդրումներ լինի երկրում, առանց ներդրման օտար երկար ներդրումներ չլինի, երկիրը չի կարա զարգանա։ Այսօր պետք է գնացածները հետ վերադառնան։ Առնվազն մեր պետությունը պետք է ունենա 4-5 միլիոն քաղաքացի, որ կարողնա իր արտադրանքն ու սպառումը մեկը մեկին համահունչ փակելու։ Պետք է լինի վստահություն, անձեռնամխություն մարդու ունեցվածքի հանդեպ։ Իսկ եթե մի պետությունում պետք է ժողովրդի տուգանքի հաշվով պետություն հարստացնեն կամ մարդիկ հարստանան, այդ երկիրը չի կարող զարգանալ, հզորանալ կամ ժողովրդի վիճակը բարելավի։ Մարդիկ պետք է ընդունեն մեր որոշումը, իսկ իմ կարծիքով ամենաընդունելի տարբերակը կլինի նա, եթե մենք պարզապես չմասնակցենք քվեարկությանը։ Մենք ճամփաբաժանին կանգնել ենք ու կարծում եմ, որ սա վերջի կառավարությունն է, հա, հաջորդ ընտրություններից առաջ, իսկ մենք պետք է մեր դիրքորոշումները հստակեցնենք, ես մի քիչ ավելի կոշտ դիրքորոշումների կողմնակից եմ, ասենք ասեմ։ Եկեք չմոռանանք, որ Տիգրան Սարգսյանի կառավարությունը հրաժարական տվեց հենց մեր կուսակցության քարյակի և ժողովրդի ճնշման ներքո։ Հետագա մեր քայլերը, այն որ մենք ձերբազատվեցինք Տիգրան Սարգսյանի կառավարությունից, եղավ էս ժողովրդին, էս պետությանը մի օգնի, նոր եկած կառավարությունը արեց մի բան, չէ՞ որ մենք արդեն ապացուցել ենք, որ մենք հաղթողի դերում ենք։ Այսօր ավելի լավ լուծում, քան չքվեարկելը, չեմ տեսնում, բայց քվեարկությունն ու քննարկումը տարբեր հասկացություններ են, ու նենց պիտի անենք մեկը մյուսին լրացնի։ Մենք որ ասում ենք, եթե դեմ ենք, պիտի ասենք ինչի ենք դեմ և ինչ ենք առաջարկում ինքներս, այս քննարկումը ամենալավ տեղնա, որ դա անենք։ Ամենակարևորը ծրագիրը չի, ծրագրի իրականացնելն է, իսկ ծրագրի իրականացնելու համար պետք է հիմնովին փոխվի։ Հիմնովին, որ մարդիկ վստահ լինեն, գան գումար դնեն, այո, զարգացնեն, ու մարդիկ դրանում վստահ լինեն, իրենց գումարների համար, որ գալիս են իրենց հայրենի տուն, ուրեմն իրենք պաշտպանված են, իրենք գնահատված են, իրենք իրենց ամուր են զգում, բոլորը սպասում են հետ վերադառնալու, կարոտները սրտներում, որ բանա փոխվելու, իսկ որ փոխվելու է, դրանում ոչ մեկ չկասկածի, մի րոպե։
մի վարկյան չկասկացի, որ փոխվելու է, պայմանը հնարավորություն է տրվելու, մարդկանց արտոնություն է տրվելու, որ մարդիկ կարողանան աշխատեն, ապրեն, իրենց ամուրը զգան, իսկ խանգարողները պետք է պատժվեն։ Դիմելով կուսակիցներին Գագիկ Ծառուկյանը շեշտում է, ԲՀԿ-ն կարևոր դերակատարում է ունենալու մեր երկրի քաղաքական կյանքում, իսկ երկրի ապագայի կերտման կարևորագույն գործոնն են ընտրությունները։ Ցանկացած համապետական ընտրություն, դա կլինի խորհրդանական, կլինի նախագահական, ընտրության հիմնական տերը որոշողը ժողովուրդն է։ Իսկ այսօր դուք գիտեք ժողովրդի մոտեցումն էլ տեսակետն էլ, թե այսօր որ միասնական իրենց ապրելակերպի առօրյայի վրա զգալով նրանք պատրաստակամ են կանգնելու, իրենց ձայնին տեր կանգնելու և իրավիճակը փոխելու։ Հանդիպման ավարտին Գագիկ Ծառուկյանը շնորհակալություն է հայտնում կուսակցության ներկայացուցիչներին անկեղծ զրույցի համար, տեղեկացնելով, որ առաջիկա հարցազրույցի ընթացքում անպայմանորեն հաշվի է առնելու արկախնդիրների վերաբերյալ թիմակիցների տեսակետներն ու առաջադրած մոտեցումները։ Վարդուհի Մելտոնյան, Մհեր Կիրակոսյան, Աշոտ Համբարձումյան, Էպիկենտրոն։